jestem swój, ojce, szczeka tak mój. Usłyszysz, wiela zamkniesz, steteru nie Şatirun, uraskanun, yefimami nasirun, uşadir mezenayun, şebod nasbohik sabun, mesyanki մենք ձեզ շնորհակալություն ձեր հրաշալի կատարման համար։ Հալելույա։ Հալելույա։ Եվ ահա եկել է պահը, եւ ես ուզում եմ ասել, որ հիմա իր հրաշալի խոսքով կկիսվի մեզ հետ կյանքի խոս եկեղեցու քարոզիչ, աստվածաշնչյան ուսուցիչ, գեղեցկուհի, երեք երեխաների մայր, հրաշալի թորնիկ ունեցող, միակ անկրկնելի Բեկչյան Բագրատիկին, Իրինա Բեկչյանին։ Բարք Աստծո։ Աստված այնքան քաղցրը եւ այնքան բարի է մեր Տերը։ Բարք Հիսուսին։ Գիտեք, այստեղ կայնած եմ եւ ես զգում եմ բուրմունք։ Ու գիտեք, ոչ թե նրանից է,
Vurduk şad lav o tanelik nere girer dırvıra tane. Alneranı zavur aiste havak velen tiroj şuşanları. Yev aykan hraşalya zgal ay tiroj şuşanları burmunka. Park astum. Մեր Տեր այնքան քաղցրա եւ այնքան բարի է նա մեզ կոչում է Շուշաններ գիտեք ոչ թե նայ մասմա չգիտեմ ինչ ծաղիկ ասեմ բոլոր ծաղիկները սիրում են բայց Շուշանը բոլոր ծաղիկների մեջ ինքը Թաքուհի է Պարկ Աստու որ Տերը մեզ դարձնում է Թաքուհիներ մենք Տիրոջ դուստրներն ենք Եվ այնքան հրաշալի է եւ մենք բոլորս հավաքվում ենք իրար հետ որպեսզի պաշտենք Տիրոջը։ Այնքան քաղցր է։ Պարկ Աստծու, գիտեք, Տերը մեզ ստեղծել է շատ հրաշալի։ Եթե ինչ որ մեկ այստեղ մտածում է իր մասին, որ ինքը մի թեթև այնքան էլ գեղեցիկ չի։ Մենք շատ սխալվում ենք։ Տերը չի ստեղծում վատ բաներ։ Ամեն մեկս մեզանից շատ-շատ գեղեցիկ ենք, շատ։ Բայց գիտեք, հիմա աշխարհում շատ միջոցներ կա, որպեսզի կինը իրան գեղեցկացնի։ Կարելի է գնալ տարբեր բաներ օգտագործել, գեղեցկացնել դեմքը, կարելի է բոտոքս անել, Կալա ձգել եւ տարբեր բաներ կա, որպիսի կինը գեղեցիկ դառնա։ Գիտեք, չէ, աշխարը խելագարված գնում է հենց դրա հետևից, սիրում են քաշել ստեղ, ամենտեղ։ Որպիսի գեղեցիկ լինեն։ Բայց այսօր ես կխոսեմ այն գեղեցկության մասին, որը կարա տա ամենակ Տերը։ Դա Տիրոջ գեղեցկությունը դա ներսի մարդու գեղեցկությունը շատ կարևոր է ունենալ այդ գեղեցիկ մարդուն ներսումը եւ այդ բանը մենք կարանք մենակ ձեռ բերենք Տիրոջ հետ շփվելով դա մի օրվա մեջ չի գալիս ու այնքան հետաքրքիր է որ ես պատրաստվում էի այսօր այսօրվա համար եւ Աստված ասեց ինձ կխոսես Սառայի մասին։ Մենք Երմինեի հետ չենք պայմանավորվել, որ ինքը կխոսա Աբրահամի մասին։ Բայց ես կխոսեմ այսօր այդ ընտանիքի մասին ավելի խորը։ Գիտեք, Սառայի մասին մենք առաջին անգամ կարդում ենք Ծննդոց 11-րդ գրքում։ Եվ ինքը շատ հնազանդ ձևով իր ամուսնու հետ դուրս եկավ ուր քաղաքից, գիտեք, որ ուր քաղաքը շատ զարգացած էր։ Եվ այնտեղից ինքը չմտածեց, ես այդ զարգացած տեղից գնում եմ, չգիտեմ ուր։ Բայց լսեց իր ամուսնուն եւ գնաց իր հետևից։ Եվ գիտեք, որ Աբրամը 75 տարեկան էր այդ ժամանակ, եւ որ իրանք դուրս էին գալիս։ Եվ Ծննդոց 12:4-ում գրած է, որ իրանք դուրս եկան Խարան քաղաքից եւ գնացին այն երկիրը, որ Աստված խոստանում է իրանց։ Եվ գիտեք, ինչն էր հետաքրքիր, որ Տերը ասում է 12-րդ գլխի 12 խոսքում Եվ ես քեզ մեծ ազգ կշինեմ Եվ քեզ կորտնեմ ես եւ քո անունը կմեծացնեմ եւ դու օրտնված կլինես Եվ առաջի հենց առաջի վարքյաններից Աստված Աբրամին տալիս է խոսմունք որ դու կլինես մեծ ազգ քեզնից կդուրս գան մեծ զորավոր թագավորներ եւ շատ քո ազգի մեջ մարդիկ կլինեն եւ հետաքրքիր է այդ որ միջև 75 տարեկանը Աբրամը չուներ երեխա
Եվ գիտեք, հենց իրանք դուրս են գալիս խառանից, գալիս են եւ խանան երկրում սով է լինում։ Եվ երբ որ սով իրանք տեսնում են այդ սովը, իրանք փախնում են Եգիպտոս։ Եվ շատ հետաքրքիր պատմություն է դա։ Եգիպտոս մտնելուց առաջ Ավրամը կանչում է Սառային եւ ասում է. Սառա ջան, գիտես, դու շատ սքանչելի կին ես եւ շատ գեղեցիկ տեսքով։ Եվ ես չեմ մտածում, որ Փարաոնը քո վրա աչք չի դնի։ Եվ քանի որ քո վրա հաստատ աչքին դնելու եւ քեզ անպայման վերցնելու են, հավանական է ինձ սպանեն։ Եկ ասենք, որ դու իմ քուրն ես։ Եվ Սառան հնազանդ կնոջ նման ասում է. Եղավ, պրոբլեմ չկա։ Եվ իրան գնում են Եգիպտոս, եւ որ ժամանակ հետո Ֆարաոնին հասնում է լուրը, որ շատ գեղեցիկ կին է գալիս։ Ընդ որում, ուզում եմ մի խոսք կարդամ։ Դա մի քիչ ուրիշ տեղում է գրած, բայց այստեղ տեղինա, որ ես կարդամ։ Ուրեմն ինչի համար եմ ես կարդում այստեղը, որովհետև այստեղ նշվում է իրանց տարիքները։ Ծննդոս 17-17-ում եւ Ավրաման երեսի վրա անկավ եւ ծիծաղեց եւ իր սրտում ասաց. Արդյոք 100 տարեկան մարդը զավակ կունենա եւ թե 90 տարեկան Սառան կծնի։ Այսինքն իրանց տարբերությունը 10 տարի է։ Ավրամը ընդեղ 100 էր եւ Սառան 90։ Այսինքն, եւ որ իրան գնում են այդ Ֆարաոնի մոտ, Ավրամը 75 է, իսկ Սառան 65։ Իսկ հիմա պատկերացրեք, 65 տարեկանում մի կին, որը կարող է այնպիսի գեղեցիկ լինի, որ Ֆարաոնը չի դիմանում եւ իրան վերցնում է իրատուն։ Ինչքան հետաքրքիր է, որ կինը կարա այդպես իրան պահի, այդպես գեղեցիկ լինի։ Ու գիտեք, հիմա օրինակ շատ ժամանակ, չգիտեմ դուք տեսել եք այդպիսի աղջիկներ, բայց երբ որ գնում եք ինչ որ մի տեղ նստում եք սուրճ խմելու, հանկարծ տեսնում ես գեղեցիկ աղջիկներ գալիս են, նստում են, ոտը ոտին գցում են, սենց պապիրոսները հանում են, երբ որ իրանք սկսում են խոսալ, այդ պահին քո կարծիքը այսքանից իջնում է այնքան, ու իրանց խոսակցության մեջ կարող ես լսել դու, հետո խոսք, հետո դու, հետո մի հատ խոսք, ու մտածում ես, արդյոք այդ աղջիկը խոսքեր չի գիտի, նորմալ խոսքեր։ Մենք պիտի մեծացնենք մեր մեջ տիրոջ հետ գեղեցիկ մարդուն մեր մեջ, որովհետև եթե մեջդ գեղեցիկ է, արտակինդ էլ գեղեցիկ կլինի։ Եվ այնքան գեղեցիկ էր Սառան, եւ որ Փարաոնը իրան վերցրեց իրատուն։ Եվ գիտեք, հետո այդ պատմությունը, որ արդեն համարը հարսանիք էին անում, եւ այդ պահին Տերը ուղակի խառնվեց։ Ուղակի խառնվեց, եթե Աստված չլիներ, պատկերացնու՞մ եք ինչ կլիներ։ Սառան կունենար երկրորդ ամուսինը։ Եվ էլ չէին լինի իրանք հավատքի հերոսներ։ Հետո գնանք առաջ։ Իհարկե Ֆարաոնը այնտեղ ապաշխարում է, նրա համար, որ իրան խափել են, և օրտնում ավելի շատ Ավրամին և ուղարկում է, ասում է։ Իհարկե Ավրամին շատ լավ էր, եւ որ Սառային տարան, ինքա օրտնվում էր ու օրտնվում էր։ Այնքան նվերներ էր Ֆարաոնը տալիս Սառայի համար իրան։ Եվ այդ ամեն ինչ ինքը վերցրեց ու իրանք դուրս եկան այդտեղից, օրտնված դուրս եկան։ Երևի Ավրամը իր մտքում մտածեց, ինչ լավ է, մյուս անգամ էլ սենց կան։ Եվ դրանից հետո ծննդոս 15:1-ում մենք տեսնում ենք,
որ աստված խոսում է Ավրամի հետ։ Եվ գիտեք, ինչքան հետաքրքիր է, որ աստված մշտական խոսում է, որ ես քեզ կորտնեմ, ես քեզ կբարձրացնեմ, դու կլնես ազգերի հայրը։ Ինչքան հետաքրքիր է, ու Ավրամը ասում է, ես, բայց ես զավակ չունեմ, ինչպես դա կարող է պատահել իմ կյանքում, ես արդեն 20 տարեկանը չեմ, տարիները գնում են, բայց ես դեռ չունեմ զավակ։ Եվ Աստված ասում է, դուրս արեքով վրանից, դուրս, այդ վրանի մեջ դու նստած մենակ սառային ես տենում, դուրս արի վրանից, նայի աստղերին, ինչքան աստղեր կա, նայի այդ ավազին, ինչքան ավազ կա, այդքան, այդքան զավակներ կտամ ես քեզ։ Եվ ինչ, բայց եվ որ Ավրամը հաշվում էր աստղերը աստծո հետ, հաշվում էր ավազը, Սարան նստած էր վրանում և զբաղում էր իր գործերով, կամ էլ ով գիտի, կարող են զագարը ընդունում։ Իսկ հետո Սարան տեսավ, որ այս ամուսինը գնում գալիս ասում, Սարա դու պիտի երեխա ունենաս, ահա, սպասում են, միամես չկա, Սարա դու պիտի երեխա ունենաս, սպասում են, միամես չկա, էլի սպասում են, միամես, էլի չկա, Սարա, երբ ես ունենում երեխա, չի գիտեմ, Սարա, գնա պալատկայի մեջ, գործկա։ Եվ այդպես ամեն օր, ամեն ամիս, իրանք սպասում են ու սպասում են զավակին, և ոչ մի բան, ամեն օր ստուգում են, ամեն օր նայում են, և անցնում են տարիները, մի տարի չէ, տարիները, և արդեն Ավրահամը սկսում է քիչ-քիչ հույսը կորցնել, և նորից Աստված բարձրացնում է, նորից ասում է, ես քեզ կտամ, ու նորից գնում են գործի, ոչ մի բան։ Ու այնքան, այնքան, այնքան Սարան, գիտեք, ինքը հասպասում էր, նա հավատում էր, որ ամուսինը ճշմարտություն ասում, բայց չէր լինում, ոչ մի բան։ Եվ օրերից մի օր Սարան ճնշված այդ մտքերից, այնքան ուժեղ ճնշում էր, գիտեք, ես երբ որ կարդում էի այդ պատմությունները, ինձ համար շատ զարմանալ էր, ինչպես կինը իր ձեռով կարա վերցնի աղախնուն ու տանե ամուսնու մոտ, ինչպես դա կարող է լինի։ Եվ շատերը ասում են, գիտեք, այդպիսի կուլտուրա էր այն ժամանակ, այդպեսի դաստիրակություն էր, դա նորմալ էր, աղախիններ անպայման պիտի տիրոջ հետ կնեին և այլ և այլ, բայց ես մտածում եմ, Սարան հասել էր այն աստիճանի, որ իր համար ինքը իր վրով անցել էր, ինքը չէր մտածում այլևս իր մասին, ինքը մտածում էր մենակ երեխա լինի, մենակ այդ երեխային գրկեմ, մենակ թող իմ երեխային չլինի, ոչ ինչ, բայց դա կլնի իմ ամուսնու երեխային, ու ես իրան կսիրեմ, ես իրան կմեծացնեմ, ես իրան կդաստիրակեմ, մենակ որ երեխա լինի, մենակ երեխայի ձայնը տան մեջ հնչի։ Այնքան ճնշվածություն էր այնտեղ, որ Սարան դիմում է սխալ քայլ է, նա գնում է, վերցնում է աղախնին, տանում է իր ամուսնու մոտ, և հետո աղախինը մի քանի ամիս հետո գալիս է Սարայի մոտ, քիթը տնգած, նայում է վրեն, ասում, հասկանում եք, ու Սարան այդ պահին հասկանում է, ես ինչ եմ արել, ես իմ գլխին ես ինչ եմ արել, չէ որ Ագարը մյուս մի քանի ամսից հետո և որ երեխան կծնվի, կորոշի նստի իրա տեղը, էլ ինչին է ինքը պետք Սարան, հասկանում եք, այդ պահին ինքը հասկանում այնչան,
եւ սկսում են ճնշել։ Ագարին եւ ագարը վերցնում է երեխուն, փախնում է անապատի մեջ, այնտեղ հրեշտակը գալիս է, լացում է ագարը եւ Աստված այնտեղ խոսք է տալիս իրան, ասում է վերկաց գնա նորից Ավրամի մոտ։ Այդպես կատարվում է ամեն ինչ, ինքը գնում է, հնազանդվում է Աստծուն։ Եվ բայց այդ երեխան մեծանում է եւ Սառան հասկանում է, որ այդ երեխան իր երեխան չէ։ Եվ Աստված էլ, գիտեք, Աստված հենց ըստ սկզբանե որոշել էր, որ Սառան պիտի երեխա ունենա։ Բայց Սառան այդ սխալ քայլի միջոցով, Սառան փորձում էր Աստծուն օգնել, փորձում էր ամուսնուն օգնել, Աստծուն օգնել, իրան օգնել, բայց ինչի կատարվեց այդ սխալը, ինչի կատարվեց, ինչի Սառան որոշեց այդ բանը անել, ինչու, որովհետև Սառան չէր հանդիպել տիրոջ հետ, որովհետև Ավրամը գնում էր, հաշվում էր աստղերը, իսկ Սառան գործով էր զբաղվում իր պալատքի մեջ, վրանի մեջ։ Երբ որ Ավրամը հաշվում էր աստղերը, Սառան պիտի ավազը հաշվեր։ Ու հակառակը, երբ որ Ավրամը հաշվում էր ավազը, Սառան պիտի աստղերը հաշվեր։ Ու գիտեք, անցնում են տարիները, եւ այդպես անցավ 20 տարի, մի օր չէ, երկու օր չէ, մի տարի չէ, երկու տարի չէ, 20 տարի։ Դուք պատկերացնում եք, դա քիչ ժամանակ չէ։ Երբ որ պատկերացնում եք, Ավրամը գնում է տիրոջ մոտ, եւ Աստված ասում է, ես քեզ կորտնեմ, եւ Ավրամ ասում է, լավ, ես մի բան ասեմ, Իսմայելին օրհնի, ես հասկանում եմ, որ այլևս, ոնց որ հույսը կտրած, ինքը ասում է, Իսմայելին օրհնի, ու Աստված ասում է, ես Իսմայելին կորտնեմ, բայց դու կունենաս ուրիշ զավակ, եւ Սառան կծնեմ։ Գիտեք, ինչքան հետաքրքիր է, ինչքան հետաքրքիր է, որ հետո, եւ որ Աստված գալիս է Ավրամի մոտ, եվ ինչ ասում իրան։ Եվ Եհովան ասեց Աբրամին. Ինչու Սառան ծիծաղեց։ Միթե ես իրավ մտածեց, միթե Սառան մտածեց, միթե ես իրավ ծնելու եմ, որ պարավել եմ, որովհետև Եհովային համար դժվար բան կա արդյոք, այս ժամանակ եկող տարի դարձյալ քեզ մոտ կգամ, ես Սառան մի որդի կունենամ։ Աստված գալիս է Ավրամի մոտ, եւ Սառան, ինչպես միշտ իր գործերով վազվզում է, ճաշը սարքում եւ զբաղված է, եւ երբ որ Աստված գալիս է, Ավրամին ասում է, դու զավակ կունենաս, Սառան ծիծաղում է։ Արդեն 90 տարեկան, եթե 75-ում ոչ մի բան չեղավ, արդյոք 90-ում մի բան կլինի, ու Սառան ծիծաղում է։ Բայց գիտեք, այդքանի վատ ծիծաղ չէր։ Լավ է, երբ որ կինը ծիծաղում է, որովհետև դրանից հետո նա լսեց տիրոջ ձայնը, նա լսեց, եւ որ Աստված ասեց, ինչու ես Սառան ծիծաղում, եւ Սառան կայնում ասում է, ես չեմ ծիծաղում, չէ, ես չէ, երևի աղախիններ, ոչ, դու ես Սառա, դու ծիծաղեցիր։ Եվ դրանից հետո Սառան ընդունեց այդ խոսքը, նա առաջի անգամ լսեց տիրոջից այդ խոսմունքը, առաջի անգամ ընդունեց իր սրտի մեջ, եւ հավատք բարձացավ իր սրտի մեջ։ Գիտեք, Ավրամը
20-ից ավել տարի ինքը Աստծոս լսում էր խոսքը։ 20 տարի տարուց ավել ինքը հավատում էր, որ նա զավակ կունենա, բայց ոչ մի բան չէր կատարվում։ Բայց Սառան ընդամենը մի անգամ հանդիպեց տիրոջ հետ եւ դրանից հետո երեխա ծնվեց։ Ինչքան մեզ պետք է ամեն մեկիս մտնել ծածուկ սենյակը, հանդիպել տիրոջ հետ, ունենել իր հետ անձնական ժամանակ։ Գիտեք, լինում է մեր կյանքում, որ մենք այնքան հոգնած ենք լինում, վազում ես աղորը, վազում ես գործես ամճաշը սարքում, ես կոմենքում, եւ գալիս է մի ժամանակ, որ դու ընկած ես բասկատորի մեջ եւ մտածում ես Աստվածաշունչ կարդամ, թե հեռուստացույց նայեմ, հեռուստացույց, դե լավ, մի քիչ կնայեմ հեռուստացույց, իսկ հետո կկարդամ Աստվածաշունչի չկլինի, մի ասում ես հեռուստացույցը, բայց քան է այնքան հոգնած ես, դու քնում ես այդ հեռուստացույցի մոտ, վերես կենում, ես այսօր էլի չկարդացի, ես այսօր էլի չշփվեցի իմ տիրոջ հետ, եւ ասում ես, ոչինչ, վաղը ես Մարկոսը Լովին կկարդամ, սկզբից մինչև վերջ։ Ու ասում ես, մյուս օր նմանապես, մյուս օր, իսկ հետո դու ասում ես, ոչինչ, բոլոր կտակարանը, նոր կտակարանը միանգամից եմ կարդալ։ Բայց գիտեք ինչ, եթե մենք չշփվենք տիրոջ հետ, եթե մենք չկարդանք Աստվածաշունչ, եթե մենք չխոսանք Աստծո հետ, մենք չենք ունենա մեր Իսահակներին։ Մեզ պետք է հանդիպել տիրոջ հետ, մեզ պետք է գնալ այդ ծածուկ սենյակը եւ լսենք իր խոսքը։ Գիտեք, այնքան ժամանակ լինում է, որ մենք սկսում ենք աղոթել, աղոթում ենք, լեզուներով աղոթում ենք, այնքան բարձր գոռալով, ճվալով եւ այլն աղոթում ենք, մեր սրտի մեջ տանում ենք այդպիսի մի պլյուսիկ եւ ասում ենք, այսօր մենք աղոթել ենք եւ գնում ենք ու չենք լսում, իսկ ինչ Աստված մեզ կասի։ Այդ մենք ենք ասում Աստծուն, իսկ ինչ ինքը կասի մեզ։ Լսենք, ինչ Տերը այնքան բաներ ունի ասելու մեզ, այնքան ցանկանում է լսել մեզ, համ խոսա մեզ հետ։ Նա այնքան բաներ ունի մեզ խոսել, ու գիտեք, ամեն մի խոսքը, մի հատ խոսքը կտա մեզ կյանք, կազատի մեզ տառապանքից, զորություն կտա, բժշկություն կտա, կբարձացնի։ Գիտեք, երբ որ լինում է այդպես, որ սիրտդ վնասված է, սիրտդ ոնց որ արում կացա դրանից, գնում ես մեկի մոտ, սկսում ես կիսվել, ոնց որ թեթևանում ա, բայց չի թեթևանում, գնում ես ուրիշ հետ ես կիսվում, էլի թեթևանում ա, ոնց որ, բայց էլի չի թեթևանում, ինչի, որտեվ տիրոջ նման մխիթարողը չկա այս երկրի վրա։ Մենակ Տերը կարա այդպես մխիթարի, մենակ Տերը կարա տա խոսք, որը կբարձացնի։ Իհարկե, մարդիկ կարան քեզ խղճան, մարդիկ կարան քեզ համար աղոթեն, մարդիկ կարան քեզ բարձացնեն, ասեն, ոչինչ, դու կախտես, բայց երբ որ դու գնում ես քո տունը, դու հասկանում ես, որ դա քո պատերազմը, քո տեղը, այդ պատերազմը ոչ ոք չի անցնի, դա քո պատերազմնա։ Իհարկե, Պարք Աստծու բոլոր քուրերի եւ եղբայրների համար, որոնք աղոթում են, բայց իրանք մենակ կարան բարձացնեն քո ձեռքերը դեպի Աստված, բայց դու ես հաղթելու քո պրոբլեմը տիրոջ հետ, եւ առանց տիրոջը հնարավոր չի հաղթելը։ Այնքան պրոբլեմներ ա լինում այս կյանքի մեջ։ Գիտեք, մի անգամ ես լսել էի, որ ասում էին, որ մեր կյանքը նմանացավի փառատոնի, որ մշտական այս ցավից այն ցավն է անցնում, այս պրոբլեմից այն պրոբլեմ, այս տառապանքից այն տառապանք, եւ այս կյանքը, մեր կյանքը, գիտեք, ինքը լավ բան չի խոստանում,
Չինքը, երբ որ մենք ծնվում ենք, չէ՞, երբ որ ես ծնվել էի փուճու ժամանակ։ Ես հիշում եմ, նայում էի, երբ որ մեծերը հավաքվում էին իրար հետ, նայում էի իրանց ու մտածում էի, ինչ մեղք են այս տատիկները, իրանք տենց են ծնվել։ Իսկ մենք ջահել ենք, ինչ լավա, բայց տարիները գնում են, ու դու հասկանում ես, որ կգա քո ժամանակ, երբ որ դու կնստես տատիկների հետ։ Եվ գիտեք ինչ, հիմա մեր ժամանակն է, որ մենք կայնենք հավատքի մեջ։ Մենք կայնենք, տեսեք Սառան, եթե ինքը շուտ ստանար այդ խոսքը, եթե ինքը շուտ հանդիպել Տիրոջ հետ, միգուցե Իսմայելը չծնվեր, իհարկե մենք կարանք ասենք, բայց Իսմայելն էլ պիտի ծնվեր, Աստուծո ծրագրավորված էր, որ ինքը պիտի ծնվեր, բայց միգուցե ուրիշ ձևով, ես չգիտեմ ինչպես, բայց Սառան պիտի շուտ, կարա շուտ ունենար այդ երեխան, բայց ինչի չունեցավ շուտ, ինչի այդքան տարիներ տառապանքի, ինչի այդքան տարիներ, երբ որ նայում են, ասում են, հա, գեղեցիկին է, բայց երեխա չունի, ում ա պետք, գիտեք հին ժամանակները, ո՞նց էին նայում կանանց վրա, ովքեր երեխա չէին ունենում։ Այդ հիմա մի քիչ նորմալ ա դառը, հա, ինչ անենք, չեն ուզում, չեն ունենում, բայց այն ժամանակ ասում են, յա, ինչ ամոթ ա, երեխա չի ունենում։ Գիտեք, քանի տարի ինքը այդ ամոթով անցել ա, քանի տարի իրա հետևից պսպսկով խոսում են, հա, տեսակ էլի չունի։ Գիտեք, այդ ամինչով ինքը անցավ, բայց ինքը կարար չանցներ, եթե այդ ժամանակին Տիրոջ հետ հանդիպեր և ստանար Աստուծո խոսք։ Գիտեք, ինչքան հետաքրքիր ա, որ Եբրացի մեջ գրված ա, Եվ ինքը Սառան, ինքը ստացավ այդ ունակությունը սերմ ունդունելու մենակ այն պատճառով, որ վստահեց խոստացողին, որովհետև Տերը խոստացել էր, մի տարի հետո ես կգամ և դու կունենաս քո զավակը, մի տարի հետո։ Ու էլի հետաքրքիր պատմություն դրանից հետո էլ, Սառան ստանում այդ խոսմունքը և 90 տարեկան լինելով, ինք ու Ավրամը գնում են մի քաղաք, որը կոչվում եմ Գերար։ Եվ այնտեղ մի թագավոր կար, Գեղարի թագավորը, ինքը նայում Սառային ու ասում, ինչ սիրուն կին է, ինչի իրան չվերցնեմ ինձ կին։ Եվ Ավրամը նորից ասում է, որ Սառան իրա քուրջն էր, պատկերացնում եք, և պատմությունը կրկնվում է, 90 տարեկանում կինը, այն տեսքի էր, որ ուրիշ տղամարդիկ աչք էին վրընդնում։ Ինչ կա, իհարկե դա պետք է մեզ, որ ուրիշ տղամարդիկ մեզ վրան էին, ավելավ մեր ամուսինները մեր վրան էին, բայց ուզում եմ ասեմ, ինքը այդպիսի գրավիչ էր, այնպիսի գեղեցիկ էր, բայց դա նաև գալիս էր նրանից, որ ինքը արդեն Տիրոջ հետ հանդիպել էր և արդեն ուներ իր խոսքմունքը Տիրոջից, ինչքան հետաքրքիր է։ Եվ գիտեք, մի բանի մասին էլ եմ ուզում, խոսեմ այսօր իմաստության մասին։ Տեսեք, Սառան ինքը իմաստուն ընդհանրապես չի գրված, որ ինքը ինչ-որ անխելք կին էր, մենակ տեսք ուներով վերջ։ Գիտեք, տղամարդիկ շատ ժամանակ կանանց մասին ինչ են ասում, մազերը երկար, խելքը կարճ, ճիշտ չէ, բայց Աստվածաշունչը ասում է, իմաստուն կինը կշնի իր տունը, իսկ հիմա իր ձեռքով կքանդի։ Տեսեք, Սառան իր ձեռով քանդում էր իր տունը, իր ձեռով էր քանդում տունը, բայց, երբ որ հանդիպեց Տիրոջ հետ, նա հասկացավ, որ այդպես չի կարելի գործել և գնաց Տիրոջ հետևից։ Գիտեք, ինչքան մենք Աստծոյից շփվում ենք, այդքան իմաստությունով լցվում ենք, իհարկե կարող է ինչ-որ մեկը մտածի, ինչ է, ես հիմա իմաստուն չեմ։ Իհարկե մենք ամեն մեկս ունենք մեր իմաստությունը, այս երկրի իմաստությունը, բայց իս երկրի իմաստությունը անհամեմատելի է Տիրոջ իմաստության հետ,
անհամեմատելի է։ Գիտեք, ժամանակ առ ժամանակ մենք պետք է իմանանք, որտեղ ինչ խոսանք, ոնց գործենք, ինչ անենք, կամ էլ ընդհանրապես չխոսանք։ Գիտեք, մարդիկ մտածում են, ասում են, ինչ անեմ, իսկ եթե իմ ամուսինը հավատացյալ չէ, ես ինչ անեմ։ Օրինակ մեկը կա ասի, «Կա, քեզ հեշտ է խոսել, քո ամուսինը Բագրատն է»։ Ես էլ Բագրատի նման ամուսին ունենայի, դրանից հետո ես էլ կթրվրալով կմանգայի, բայց գիտեք ինչ, դուք կարակ բարձացնեք հավատքի հերոս ձեր կողքը։ Եվ ոչ թե նրանով, որ կայնեք սաղոր ասեք, ուր այդ, Աստվածը շուտ չես կարդում, չես բանում, գիտեք գրված է, որ կրվարար կինը ինքը ծլծլոցի նման է։ Պատկերացնում եք, երբ որ սենց կոթիլ, սենց կոթմա տնկ, ինչքան նրվերի վրա է, չէ, ասում եք, կոթիլները, որ ընգնում են, հանկարծ ինչ-որ մի բան էլ տակը լինում, ինչ-որ մետաղ կամ ինչ-որ բան, ուզում ես փախնես այդ տնից, չէ, այդպես էլ ոչ իմաստուն կինը, այդպես է գործում, չէ, ամուսինը գալիս է տուն, և ուրախ դիմավորելու տեղը, դու նստած ես ոտը ոտին կցած, ես ինչ ես բերե, ես կեզ ասեցի շերի պամիդոր բերես, իսկ դու է մեծ էր առար, կամ ես ինչը, կո առածը ինչ էր, ես կեզ քանի անգամ սովորացնեմ, այս մեծ բաները չբերես, պուճուրները բերես, կամ ես ինչ չբերես, և ինչ, ամուսին ասում է, թե ես մյուս անգամ մի բան կբերեմ ես տուն։ Իմաստությունը դրա մեջ է, որ մենք կայնենք ասենք, ինչ լավն ես դու, ուրեմն դու մտածում էր մեր տան մասին, դու հոգնած գործից հետո, մտել ես խանուց և առև տուր ես արել, ապրես, ես գնաղատում եմ քո սիրտը, բայց մյուս անգամ, եվ որ առնելուց լինես, ես մի բանը սենց առ, խնդրում եմ։ Եվ կտեսնես ինքը ավելի ուրախությունով կգնա և կո ուզածը կառնի։ Եվ դա ճիշտը կլնի, ոչ թե, գիտեք, մեր տներում պետք է ուրախության, ցնցության, հրեշտակների և խաղության ներկայությունը լինի, ոչ թե դևերի ու այդ խառնաշփոթության։ Գիտեք, ես մի օրվա մեջ կարամ քանդեմ իմ տունը, հեշտությամ կարամ քանդեմ իմ տունը, առավոտը զառնեմ, սրա վրանը գոռամ, նրա վրա գոռամ, այնպիսի աստիճանի հասնեմ Բագրատին, ինքն է ջղայնացած գա օֆիս, ու սկսի սարկիսի վրա գոռալ, սրա վրա գոռալ, ջղայնությունը թափի սրա վրա նրա, երեխաները կգնան իրանց ինստիտուտները, և այնտեղ ամեն մեկը իրանք այդ լիցքը բացակայության, այդ բանը, աստուն բացակայության լիցքը կտարածեն ուրիշների վրա, և նրանք կվարակվեն, և ի վերջով սաղ քաղաքը կլնի կատաղած վիճակի մեջ, ինչավոր Իրան զառնելա վատրամադրությունով։ Պատկերացնում եք, բայց իմաստուն կինը, ինքը շչինում է իր տունը, գիտեք, իմ դուր այնքան շատ էր գալիս, երբ որ կար Գուստվը, ինքը ասում էր, happy wife, happy life, եթե կինը ինքը երջանիկա, կյանքը նաև երջանիկա, գիտեք, իրավիճակները այնպեսին է լինում, որ իրավիճակը երբեք կես երջանիկ չես սարքի, երբեք, դու միշ սպասում ես ավելի ուրիշ բան էր ստացում, ալրվ ուրիշ բան էր, բայց, եթե դու այդ դժվարության մեջ ունենես լավ տրամադրություն, թեկուզ հա ինչ անենք, պրոբլեմա, էն մի պրոբլեմ, այն մի պրոբլեմ, ով չունի պրոբլեմ, մենակ մեռացները, կենդանի ենք, ուրեմը պրոբլեմների մեջ պիտի լինենք, ոչ ինչ, մենք կհաղթենք տիրոջ հետ, կարևորը, որ մենք ունենք Աստծուն, կարևորը, որ մենք կհաղթենք իրա անունով, ամեն մի իրավիճակում կլինենք ավելին կամ թե հաղթող։ Բարք տիրոջը, գիտեք, այնքան շատ Աստված սիրում է մեզ, այնքան ուժեղը իր սերը, մենակ թույլ տանք, որ Տերը գործի մեր կյանքում, մենակ թույլ տանք, որ Աստված խառնվի ամեն իրավիճակում, գիտեք, այնքան շատ է լինում, որ մենք
Աղոթում ենք, խնդրում ենք, ասում, բայց Սառայի նման, փորձում ենք օգնել Տիրոջը, տակից ասում ենք, ինչ որ պրոբլեմի մեջ, աղոթում ենք, Աստվածան օգնի, Աստվածան օգնի, տենաս ինչ ծանոթ ունեմ, ինչ որ ծանոթ գտնեմ, սրան զանգեմ, նրան զանգեմ, սրան խառնեմ, նրան խառնեմ, թող Աստված խառնվի իրավիճակի մեջ, աղոթի եւ սպասի Տիրոջից իմաստություն եւ Տերը կասի, ում զանգես. Միչև Աստված չխոսի, չգործես, գնա Տիրոջից բռնի, բռնի այնքան ուժեղ, միչև չտակես խոսք, միչև չտակես խոսմունք, չբաց թողնես իրան։ Այնքան շատ Աստված ցանկա, մենք մտածում ենք, որ ինչ նենց հոգնել են, քանի տարի հավատացյալ են, կարթա աղոթի, արի եկեղեցի։ Կարթա աղոթի արի եկեղեցի, դա մեր շաբաթն է։ Եվ գիտեք, գալիս հապաքսից ասում ես, հոգնել եմ, գիտեք, մի անգամ ես որոշեցի բուն տանեմ, ես անում եմ միշտ բուն Աստու դեմ, մարդկանց դեմ բուն չեմ անում, ինչի ծածրերի դեմ բուն չեմ անում, ենք Աստու դեմ, վերջը, որոշեցի ասեցի, ես այնքան հոգնած եմ, այս շաբաթ ես Աստվածաշունչ չեմ կարդում, վսյո, չեմ կարդում, ես հանգստանում եմ, ամառը ես պիտի հանգստանամ, եւ ինչ, այդ մի շաբաթվա մեջ այնքան պրոբլեմներ թափվեցին, այնքան ուժեղ էր ճնշումը, այնքան բարդ էր, ասեցի, ես էլ հանգստանալ, չհասկացա, ավելավ էր աղոթեի, ավելավ կարդեի եւ ավելավ Աստծոյ շփվեի, կամ թե ասեի հանգստանամ, գիտեք, մենք որտեղ կհանգստանք, երկնքում, Տիրոջ մոտ, այնտեղ մենք կհանգստանք, իստեղ երկրի վրա մենք պատերազմի մեջ ենք, մենք մշտական գտնվում ենք թշնամու պատերազմի մեջ, բանակի մեջ ենք մենք, անպայման ամես, եթե մի օր չես կարդում, երկրորդ օր չես կարդում, երրորդ օր չես կարդում, դու կտեսնես ինչքան ես դու թուլանում, ինչքան պրոբլեմները ավելի գլուխ կբարձրացնեն եւ քեզ կճնշեն եւ քեզ կգցեն հատակին։ Ու գիտեք, հիմա այսօր մեր օրն ա վեր կենալու, այսօր մեր օրն ա, որ մենք կանենք Տիրոջ առջև, այսօր մեր օրն ա, որ մենք պաշտենք Տիրոջը, այսօր մեր օրն ա, որ մենք բարձրացնենք մեր զավակներին։ Գիտեք, եթե մենք բարձրանանք Տիրոջ մեջ, մեր զավակները կտեսնեն, որովհետև պտուղը ծառից հեռու չի ընկնում։ Ինչ որ դու անում ես, կանի քո երեխան։ Ես հիշում եմ իմ մորքուրիս ամուսինը, ինքը ծխում էր, եւ իր տղուն պապերոսը բերանին, այդպես կանում էր, ասում էր, հանկարծ ծխես, կծեծեմ, որ ծխես, եւ այլն, կպաշեմ քեզ շատ ուժեղ, եւ որ դու ծխես, եւ ինչ, չանցա որոշ ժամանակ, այդ տղան այնքան, գիտեք, 16 հատ պաչկա էր ծխում օրվա մեջ իր տղեն։ Եվ եկավ այն պահին, երբ որ արդեն սիրտը չէր դիմանում այդ ծխախոտից։ Հասկանում եք, ինչ որ մենք կանենք մեր երեխաները, նրանք կտեսնեն ինչ ենք մենք, կարելի ասել, չէ տես չանես, դա սխալ է տենց անել, բայց եթե դու անում ես, երեխատ էլ կանեն։ Այսօր մեր ժամանակն է, եթե քո երեխան տեսնի, որ դու ամեն առավոտ գնում ես աղոթքի, ամեն առավոտ դու բացում ես Աստվածաշունչը, ամեն առավոտ դու տենց անում ես, գիտեք, կգա մի ժամանակ, եւ որ դու կտեսնես, որ քո երեխան նույնն է անում։ Այնքան հետաքրքիր է, ես հիշում եմ իմ տղես Դավիթը խնդրել է, որ ես իր ամասին չքարոզեմ, բայց չեմ կարող։ Ես հիշում եմ, երբ որ առաջի անգամները մենք տալիս էինք մեր երեխաների ձեռքը Աստվածաշունչ, բոլորը կարդում էին նորմալ, գալիս էինք, տեսնում էինք Դավիթը թարս է բռնի Աստվածաշունչը, սենց նստած ա ու թերթում ա, բայց հիմա ամեն օր ինքը զարթնում ա, ամեն օր գնում ա, ամեն ինչ որ պետք ա անում ա, հետո գալիս Աստվածաշունչը վերցնում ա եւ նստում ա ու կարդում ա։ Ու այսպես մի աչքով նայում ա, մամա, դու կարդացել ես, այո տղաս, կարդացել եմ։ Ու
գիտեք դա կարևոր է, որ մենք լինենք տիրոջ մեջ, կարևոր է, որ մեր երեխաները տեսնեն, ինչպես ենք մենք աղոթում, կարևոր է, եւ որ իրանց դժվար է, դու ոչ թե գաս իրանց վրա գոռաս, այլ բարձրացնես ու մխիթարես տիրոջ խոսքով, կարևոր է, որ դու իրանց հետ կիսվես խոսքից, գիտեք այնքան շատ է լինում, որ մենք ասում ենք, այն փուճուր են, ինչ խոսես իրանց հետ աստծո մասին, ոչ հենց այդ փուճուր ժամանակվանից, եթե դու սկսես խոսես իրանց, իրանք ավելի ունցունակ են, ավելի բաց են եւ ավելի պատրաստ են աստծուն լսելու եւ աստծուց ընդունելու, դա շատ կարեւոր է, որ մենք իրականում մեր տան մեջ բերենք տիրոջ ներկայությունը, երեկ կարողա ձեզնից ինչ որ մեկը ամուսնացած չի կամ երեխա չունի, բայց դա ձեզ էլ ա վերաբերվում, գիտեք այսօր դուք այդ տան մեջ աղնու լույս եք, մի գուցե քո հայրիկը չի հավատում կամ մայրիկը չի հավատում, բայց դու քո վարքով, գիտես քո վարքով դու կարաս այնպես անես, որ իրանք գան աստծուն, անպայման չի կռվել, անպայման չի, գիտեք երբ որ մենք նոր ենք ապաշխարե գալիս ենք մեր եկեղեցի, շատ ոգևորված ենք եւ շատ ուժեղ քրիստոնյա ենք այդ ժամանակ, եւ ուզում ենք սաղ աշխարհ անցնենք, եւ առաջինը մեր ծնողներն են, իմ ծնողներն են կոնկրետ, որովհետեւ Բագրատի մաման հավատացյալ էր, իմ պապան կայնում էր այսպես, նայում էր եւ ասում էր, դու ուր էր, երբ որ ես խաչը ջրից հանում եմ, որ ճիշտն ասեմ այդ ժամանակ ես քիչ էլ հասկանում այդ ինչ անշանկում խաչը ջրից հանելը, եւ գիտեք ասես նայում էր ու ասում էր, ուր ա քո աստված, որ մենք այս վիճակի մեջ ենք, եւ ամեն օր ես պատերազմի մեջ էի իմ հայրիկես հետ, ինքը ասում էր սենց, ես ասում էի ոչ, աստվածաշունչը սենց ասում, եւ այդպիսի դեպատներ էին մեր մոտ, եւ օրերից մի օր ես զարթնեցի, եւ որ աստված ասեց ինձ, այնքան հստակ լսեցի տիրոջ ձենը, հերիքա ինձ պաշտպանես, թույլ տող որ ես ինքս խոսամ, թույլ տող որ ես խոսեմ իր սրտի հետ առանձին, առանց քեզ, եւ գիտեք ինչ, դուս էի գալիս սենյակ, տեսնում էի պապաս արդեն սենց սպասում է, արի ու սպասում էր, որ ինքը սկսում էր խոսել, գիտես, իսկ քո աստվածը սենց չի անում, ու ես սենց ասում, ու անցնում էի, հետո ինքը հետևից ես գալ, բայց ինքը սենց էլ չի անում, ասում, ու անցնում էի, ու ինքը սենց զարմացած, դու էլ չես կռվում հետս, դու էլ չես ապացուցում, որ աստված բարի, ասում էի, չէ, ու տենց տարիներ անցավ, եւ ինքը մի օր եկավ եւ ասեց, գիտես, քո վարքով ես փրկվեցի, որովհետև Տերը բարի է, Տերը բարի է, մենք կարանք վերցնենք մեր չհավատացող ամուսիններին տիրոջ համար, մեր չհավատացող բարեկամներին տիրոջ համար, մենք կարանք վերցնենք ոչ թե մենակ մեր խոսքերով, բայց նաև մեր գործերով, մեր սիրով, եթե քո ամուսինը քո վրա գոռում է, եթե քո ամուսինը քեզ չի թույլ տալիս գալ եկեղեցի կարդալ աստվածաշունչ, ապա դու կարաս սիրով հաղթես, տիրոջ սիրով հաղթես, Տերը սիրում է, եւ ցույց է տալիս, գիտեք Տերը կարար, երբ որ մենք սխալվում ենք մեզ պատժեր, այնքան ուժեղ կարար մեզ պատժեր, գիտեք, բայց ինքը չի պատժում, ինքը միշտ մեզ շանս է տալիս, մշտական շանս է տալիս, իսկ ինչքան մենք մարդիկ լինում ենք ավելի դաժան կամ թե աստված, ինչքան շատ մենք լինում ավելի, որ մենք մարդու վրա խաչ ենք դնում, ասում ենք վերջ, ես մարդը ապաշխարողը չի, վերջ, ես իրա համար էլ չեմ աղոթի, ես իրա համար էլ իրան էլ չեմ կարոզելու, բայց գիտեք Տերը մշտական տալիս է շանս, մշտական, որ մարդը ապաշխարի, որ մարդը գտնի տիրոջը, մարդը գնա աստծո հետևից, գիտեք ինչքան ցավոտ կլինի, ինչքան ցավոտ կլինի, որ մենք գնանք երկինք եւ տեսնենք, որ մեր ձեռքերը արյունի մեջ են, դա աստվածը շնչի մեջ ա գրած, ասում է, եթե դու հնարավորություն ունես քարոզելու եւ չես քարոզում, այդ մարդու արյունը քո վրա է, եկեք քարոզենք,
Եկեք տարածենք Տիրոջ սերը, եկեք տարածենք փրկությունը, որպեսզի երբ որ գանք Տիրոջ առջև, մենք լինենք մաքուր ձեռքերով, մաքուր ձեռքերով, եւ մեր հետևից կգան այն մարդիկ, ում մենք կարոզել ենք, ում մենք բերել ենք մեր Աստծո մոտ, բայց ավելի շատը Տերը նայում առաջնահերթը Տիրոջ համար, ինչն որ մենք բերենք Աստծո մոտ մեր զավակներին, մեր երեխաներին, ովքեր գիտեք կարակ շահեք բոլոր աշխարհը, բոլորին հասնենք, բոլորի մոտիկանանք, բոլորին օգնենք, ամեն ինչ անենք, բայց ձեր երեխաները կգնան դժոխք եւ ի վերջո դա կլինի այնպիսի մի տրագեդիա։ Աստուն պետք առաջինը, որ փրկությունը գա մեր ընտանիքից, ամեն մեկը իր ընտանիքում պիտի հաղթանակ ունենա։ Եվ այն կրակը, որ Աստված դրել է մեր սրտերի մեջ, դա կվառի լրիվ մեր տունը։ Ես գիտեմ, որ ամեն մեկս ժամանակին կկայնենք եւ կասենք, ես եւ իմ տունը ծառայում Աստուն։ Ես եւ իմ տունը ծառայում կենթանի Աստուն։ Պարք Աստուն, Տերը այնքան քաղցր է եւ այնքան բարի եւ այնքան շատ է մեզ բոլորի սիրում։ Պարք Աստուն, չպիտի հանձնվենք ամեն իրավիճակի մեջ։ Գիտեք, միգուցե կարելի է ասում ես, դու իմ ամուսնուն չգիտես, ինքը այնքան դաժան է իմ հետ վարվում, ինքը այնքան նեղացնում է ինձ։ Գիտեք, մի անգամ մի կին եկել էր մոտս եւ այնքան լացում էր եւ բողոքում էր, եւ ես իրան ասեցի մի բան։ Գիտես, կռվի մեջ սխալ է լինում երկուսը։ Դու հիմա կայնում ես, ասում ես, արդարանում ես իմ մոտ եւ ասում ես, ինքը սենց անում, ինքը սենց անում, բայց ինչ որ մի բան դու էլ ես արել։ Գիտեք, դուք երկուսդ ապաշխարության կարիք ունեք եւ երկուսդ Աստծո խաղության կարիք ունեք։ Եվ լավ կլինի, որ երկուսդ էլ հանդիպեք Տիրոջ հետ, երկուսդ էլ զիջող, ավելի զիջող լինեք։ Եթե կարաս կայնես ասես, ամուսինս ինչ չի առնում թանկ բաներ, ամուսինս լավ չի վարվում իմ հետ, ուրիշ կանանց նայի ինչպես են իրանց ամուսինները իրանց հետ վարվում, իմ ամուսինը իմ առջևից դուռը մեքենայի չի բացում եւ այլն եւ այլն։ Եթե ուզենաս կեղտ բռնես, այդպես ասենք, լիքը կբռնես, ոչ ոք կատարյալ չի այս երկրի վրա, մենակ Հիսուսն է կատարյալ, մենք էլ կատարյալ չենք, մենք էլ առաջինը մենք պիտի փոխվենք, առաջինը մենք մեր ներսում պիտի փոխվենք, դառնանք ավելի բարի, ավելի սիրող, ավելի ծառայողի սիրտ ունեն։ Գիտեք, կինը պիտի մշտական ունենա ծառայողի սիրտ, ուրիշ ձևի հնարավոր չէ, ինքը պիտի ծառայողի սիրտ ունենա, որ հասնի ուրիշներին, հասնի իր երեխաներին, հասնի իր ամուսնուն։ Գիտեք, Սառան իր ամուսնուն Տեր էր ասում, դուք հիմա ձեր ամուսնուն Տեր ասում եք, վարվում եք արդյոք Տիրոջ նման ձեր ամուսնու հետ։ Գիտեք, հա, լինում է, որ ինքը սխալվում է, բայց եթե հարցակվես եւ գոռաս եւ ասես, դու սխալ ես, գիտես, դու սխալ ես, արդյոք ինքը քեզնից կունթունի, եթե դու այդպիսի վիճակի մեջ լինես, իր սխալը երբեք չի ունթունի։ Գիտեք, մի անգամ ես Բագրատին երկար ժամանակ գալիս ասում եմ, գիտես, Բագրատ, դու սխալ ես, ասում եմ, հա, գնում եի գալիս ասում եմ, Բագրատ, դու սխալ ես, ասում եմ, հա, մյուս անգամ գալիս է ասում է, Բագրատ, սխալ ես դու ստեղանում, ասում է, հա, ու ասում գնում է, ու ես նեց էի բորբոքում, ինչ ինքը չի լսում, չէ որ ես նորմալ բան եմ ասում, Աստծո խոսքի հետ համեմատ, ամեն ինչը տեղը տեղին, բայց իմ տոնը ինչ էր, իմ ներսի բանը, վիճակը ինչ էր, ու գիտեք ինչ, մի օր ինքը եկավ ասել, գիտես, Հովի Վարդուրը ասել է, որ ես սխալ եմ, ու ես կուղեմ։ Ու ես հենց նայում եմ, ասում, Բագրատ, ես քեզ երկու տարի ասում եմ սխալը։ Ասում եմ, այո, բայց ինքը ուրիշ ձևի ասեց։
Գիտեք, մենք պիտի ունենանք իրական իմաստությունը, ինչպես վարվենք տղամարդկանց հետ։ Տեսեք Դալիդային, ինքը իմաստու կին էր, ինքը իր ուզածին հասավ, չնայած Աստծո չէր այդ իր ուզածը, բայց հասավ։ Իսկ մենք կարանք չէ, մոտիկանանք այնպիսի ձևով ամուսներին, որ կարողանանք իրանց բերենք ճիշտ ուղության վրա։ Նենց նուրբ ձևով ասենք, այնպես սիրելով ասենք, եթե քո մի անգամ ուրեմն մենք վեճ ենք ունեցել Բագրատի հետ, կասեք, յոխ, դուք վիճվում եք, այո, մենք վիճվում ենք, որովհետև մենք մարդ ենք, ամեն մեկս ունենք մեր կարծիքը։ Եվ որ վիճվել ենք, ես չգիտեի արդեն ինչ ձևով մոտիկանայի և ինչ ձևով բացատրեի, որ ես ճիշտ եմ։ Եվ վերցեցի, նամակ գրեցի իրան, որոշեցի նամակ գրել, քանի որ ինքը գիտեք ինչ ձևի մարդ է, ինքը Աստծո խոսքով մի անգամից կտրում է, ես սկսում եմ խոսել, ինքը հոպ կտրում է, ես սկսում եմ խոսել, հոպ կտրում է, ու ի վերջով ստացում եմ, որ ես եմ սխալ, վերջում ներողություն ես եմ խնդրում։ Ու ես որոշեցի նամակ իրան գրել, եվ որ նամակ էի գրել, վերցել էի թուղթը, ես չեմ սիրում նամակներ գրել, ես ավելավա խոսեմ կամ թե գրեմ, բայց թե ուրիշ ճար չկա, վերցեցի թուղթը, ուսես նստել էի գրիչը ձեռս, ասում էի, ինչ գրեմ, ոնց գրեմ, այն ինչ որ ծանր էց իմ սրտի մեջ, ու ես վերցեցի ու սկսեցի, Բագրատ ջան, ես այնքան շատ եմ քեզ սիրում, այնքան հարգում եմ քեզ, և այնքան բարձր եմ քեզ գնահատում ամեն ինչի մեջ, դու ինձ համար օրինակ ես, և դու ինձ համար մեծ գանձ ես, և հետո քիչ-քիչ անցած եմ այ։ Եվ գիտեք ինչ, և որ ինքը վերցրել էր այդ նամակը և սկսել էր կարդալ, ու գիտեք, ոչ թե իրան կպավ են տակի թեման, այլ իրան կպավ նախաբանը, այնքան հետաքրքիր էր, որ եվ որ ինքը եկավ ինձ գրկեց, պաչեց և ասեց, այնքան շնորհակալ եմ այդ քո քաղցր խոսքերի մասին, ես էլ ասեցի, հույսով եմ, որ տակին էլ ես կարդացել։ Պարք Աստծո, մենք պիտի լինենք իմաստուն, իմաստուն մեր շարժու ձևի մեջ, մենք կարանք լինենք տղամարդու նման, բայց Աստված չի ստեղծել մեզ տղամարդու նման, մենք չպիտի իրանց նման գորանք, մենք չպիտի իրանց նման բղավենք, մենք չպիտի ջղայնանանք, այլ մենք պիտի սիրով հաղթենք, սիրով, սիրով մեջ կա մեծ զորություն, ամեն սերը կհաղթի, նա մանավանդ, եթե այդ սերը տիրոջ հետը, Պարք Աստծո, այնքան ուրախ եմ, որ մենք ճանաչել ենք տիրոջը, այնքան ուրախ եմ, որ այդպիսի Աստված ունենք, որ ամեն իրավիճակից մեզ հանողը, ամեն իրավիճակից բարձացնողը, մենակ գնանք իրա մոտ, մենակ շփվենք իրա հետ, մենակ վերցնենք այն խոսքը, որը ինքը ունի մեր համար, Պարք Աստծո, հիմա մեր ժամանակն է, գիտեք Սառան իր ժամանակին հավատաց և մտավ Եբրացիսի մեջ, Եբրացիս 11-րդ գլխի մեջ, բայց այդ գիրքը չի վերջացել, դա էլ է գրվում է, եթե մենք ուզում ենք մտնենք այդ գրքի մեջ, մենք պիտի հավատանք, մենք պիտի կայնենք հավատքի մեջ զորավոր ձևով, որովհետև տեսեք Ավրամը այդքան հավատում էր, այդքան Աստծո խոսք ուներ, բայց չէր ստացում, մինչև Սառան չհավատաց։ Մենք պիտի բարձրացնենք մեր ամուսիներին, գիտեք, երբ որ մենք ստեղծվում էինք, այսինքն կանանց մասին եմ ես ասում, մենք ստեղծում էինք օգնական մեր ամուսիներին, տղամարդկանց, ոչ թե կցող, ոչ թե գորացող, ոչ թե կաթացող կաթիլի նման, կատ, լավը չես, վատն ես, սենց ես, ոչ, Տերը
մեզ ստեղծել է, որպեսզի մենք բարձրացնենք իրանց ձեռքերը դեպի Տերը։ Հալելույա։ Բարք Աստծո։ Եկեք կանենք ոչքի եւ աղոթենք։ Հալելույա։ Օբրասական դարը շեքել է գրանդե սիքել է բրենդե։ Հալելույա Իսուս, մենք քեզ բարք ենք տալիս, մեր Տեր Աստված, մեր զորավոր Տեր, բարք ենք տալիս եւ մեծարում ենք քեզ։ Մենք շնորհակալ ենք Աստված, շնորհակալ ենք արքա, որ դու կաս մեր կյանքում, որ դու բարձրացնում ես մեզ Աստված, որ զորացնում ես մեր ոտքերը եւ ձեռքերը։ Աստված ջան, շնորհակալ ենք ամեն խոսքի համար, որ դու տալիս ես մեզ Աստված, որովհետեւ ամեն խոսքի մեջ կա կյանք Աստված։ Շնորհակալ ենք, որ դու փրկել ես մեզ, շնորհակալ ենք, որ դու այնքան քաղցր ես, եւ մենք խնդրում ենք Աստված, մենք խնդրում ենք քո գերբնական իմաստությունը եւ գիտությունը Աստված ջան, ամեն վարքյան թող մեր վրա լինի Աստված ջան, որ մենք իմանանք, երբ ինչ խոսանք, երբ ինչ անենք Աստված ջան, խնդրում ենք արքա, զորավոր Տեր, բարձրացրում ես Աստված, մենք ուզում ենք, որ մեզ նայողը քեզ տեսնի Աստված ջան, մեր աչքերի մեջ նայողը քո աչքերը տեսնի արքա, մենք ուզում ենք լինենք քո պես եւ քո հետքերով քայլենք այս երկրի վրա, հալելույա Իսուս, ամեն, բարք Աստծո։